Այսօր դեկտեմբերի 1-ն է եւ համաձայն Երակոում պայմանավորվածության Լաչինի Քաշաթաղի 5 տասնյակից ավելի համայնքներ արդեն հանձնված են։ Այս պահին Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհն անցնում է հենց Լաչինով, Բերձորով։ Добрый день, сколько человек машина? Трое. Проезжайте дальше, спасибо. Այսօր Ստեփանակերտից Բերձոր գնալիս Շուշիի խաչմերուկում նկատեցինք, որ ադրբեջանցիները Շուշիի բերդի ողջ երկարությամբ կախել էին ադրբեջանական դրոշ, դեռ երեք այն չկար։ Երբ կանգնեցինք նկարահանումների համար, Շուշիի բարձունքից լսելի էին ադրբեջանցի զինվորների ձայները, Վազգեն էին գոռում։ Տեղում հերթապահողներն ասացին, ժամանակ առ ժամանակ ակտիվանում են, տարբեր վանկարկումներ են հնչեցնում վերևից, բայց հայկական կողմը սադրանքներին չի պատասխանում։ Նկարահանումներին զուգահեռ ակտիվացավ շարժը Շուշիի բերդում եւ մեզ հորդորեցին հեռանալ տարածքից։ Նոր ամենժամի Վազգեն տանը կսկանչում են, բայց մենք չենք ազատանքում, որովհետեւ մենք չենք ազատանում։ Ընդհանրապես Ստեփանակերտ Գորիս ճանապարհի այն հատվածը, որն անցնում է Շուշիի կողքով, հորդորում են անցնել առանց կանգառների։ Այդ հատվածում հանդիպեցինք նաև ինժեներական աշխատանքներ իրականացնող ադրբեջանցիների, կանգնեցինք հասկանալու համար, թե ինչով են զբաղված, բայց հարցերի չպատասխանեցին։ Նրանց ուղեկցող ռուս խաղաղապաները մեզ հորդորեցին հեռանալ։ Ասեմ նաև, որ երեկոյան ժամերին Ստեփանակերտ Գորիս ավտոճանապարհին մեքենաներ շատ քիչ են հանդիպում, մարդիկ նախընտրում են գիշերային ժամերին չանցնել ճանապարհի այս հատվածով։ Как? Не остановили никто. Трое.